Ինչ է ճարպակալումը? Ճարպակալումը օրգանիզմում ավելորդ ճարպային հյուսվածքի կուտակումն է։ Ինչ հիվանդությունների հետ է կապված ճարպակալումը? Ճարպակալումը ուղիղ կապ ունի այսպես կոչված մետաբոլիկ կամ նյութափոխանակային հիվանդությունների հետ։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ մարմնի զանգվածի ինդեքսին կամ ճարպակալման աստիճանի աճմանը զուգահեռ մեծանում են այս հիվանդությունների առաջացման հավանականությունները եւ նրանց բարդությունների հավանականությունը։ Իսկ որոնք են այդ հիվանդությունները? Դրանք, օրինակ, սիրտանոթային այնպիսի հիվանդություններ են, ինչպիսին սրտի իշեմիկ հիվանդությունը, սրտամկանի կաթվածը, ատերոսկլերոզը, գլխուղեղի կաթվածը, լյարդի ոչ ալկոհոլային ճարպային դիստրոֆիան, քնի օբստրուկցիոն խանգարումները կամ այսպես կոչված սլիփ ապնոեն, դրանք երկրորդ տիպի շաքարային դիաբետը, ինսուլինոռեզիստենտականությունը, հիվանդություններ, որոնց ժամանակ գլյուկոզայի, շաքարի պարունակությունը մեր շրջանառողարյան մեջ մեծանում է, դրանք հնաշարժական ապարատի այնպիսի լուրջ հիվանդություններ են, ինչպիսիք են արտրոզները, որոնք առաջացնում են բավականին մեծ թվով հաշմանդամություններ։ Դրանք շուրջ 12 ուռուցքային, քաղցկեղային հիվանդություններն են, որոնցից են օրինակ լյարդի, լեղապարկի, կրծքագեղձի կանանց մոտ, ստամոքսի, հաստ եւ ուղիղ աղիների, ձվարանների, շագանակագեղձի, էնդոմետրիումի քաղցկեղները եւ այլ։ Այժմ փորձենք հասկանանք ճարպակալման պայքարի մեթոդները։ Պետք է ասեմ, որ աշխարհում այսօր ճարպակալման դեմ բուժման ամենաարդյունավետ եղանակը հանդիսանում է վիրաբուժական եղանակը։ Ճարպակալման բուժման վիրաբուժական եղանակներից ես առաջարկում եմ իրականացնել ստամոքսի լապարասկոպիկ երկայնակի մասնահատում կամ ստամոքսի շունտավորող վիրահատություններ։ Դա նշանակում է փոքրիկ նուրբ կտրվածքների միջոցով համապատասխան եւ հատուկ գործիքակազմի կիրառմամբ հեռացվում է ստամոքսի մեծ մասը կամ իրականացվում է աճ շունտավորող վիրահատությունները։ Վիրահատությունը ցուցված է բոլոր այն անձանց, ու մոտ մարմնի զանգվածի ինդեքսը կազմում է 40 կիլոգրամ մետր քառակուսի եւ ավելի։ Բնականաբար 40-ից ցածր ինդեքս ունեցող մարդիկ նույնպես կարող են ունենալ ցուցումներ միայն այն դեպքում, եթե բոլոր այն հիվանդությունները կամ դրանց մի մասը, որոնց մասին մենք խոսեցինք, առկա են հիվանդների կյանքում եւ վիրահատական բուժումը կարող է բերել ինչպես մարմնի զանգվածի շտկման, այնպես էլ մարմնի զանգվածի հետ կապված այդ մետաբոլիկ խնդիրների շտկման։ Ճարպակալման եւ բարիատրիկ վիրաբուժությունը այսօր հանդիսանում է ճարպակալման դեմ պայքարի ամենաարդյունավետ մեթոդը։ Այն ճիշտ ժամանակին, ճիշտ ցուցումներով եւ ճիշտ մեթոդաբանությամբ կիրառման դեպքում հնարավորություն է տալիս շատ արագ եւ երկարաժամկետ վերականգնել հիվանդների առողջությունը։ Առողջ եղեք։